ծավալի սենյակի ծրագրավորման որոշման եզրափակիչ մասը։ Քննարկելով միջնորդությունը, լսելով կողմերի կարծիքը, հետևելով քրեական դատավարության օրենսգրքի 12, 33, 270, 281, 315 և 364 հոդվածներով դատարանը որոշեց մեղադրյալ Գրիգորի Յուրի Խաչատուրովի և վերջինիս պաշտպաններ Հակոբ Ենոքյանի և Միքայել Պողոսյանի միջնորդությունը բավարարել, մեղադրյալ Գրիգորի Յուրի Խաչատուրովի նկատմամբ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 190 հոդվածի 3-րդ մասի առաջին և 3-րդ կետերով քրեական հետապնդումը դադարեցնել քրեական պատասխանատվության ենթարկելով վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Մեղադրյալ Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ տրված խափան միջոցը 20 միլիոն դրամ գումարի չափով գրավը վերացնել, այն վերադարձնելով գրավատուին, մեղադրյալ Գրիգորի Խաչատուրովին պատկանող Honda Accord 2.4 մակնիշի 01 Ջ 012 հաշվառման համանիշի ավտոմեքենայի նկատմամբ կիրառված արգելանքը վերացնել, որոշումը կարող է բողոքարկվել Հայ վերաքննիչ դատարան հրապարակվելու օրվանից 11 ժամկետում։ Դատավոր.